Ողջույն, շաբաթվա ամենաքննարկվող ու առանցքային իրադարձություններին եմ անդրադառնալու, քանի որ այստեղ բացառապես ճշմարտությունն է, ապա խոսելու ենք ամենից ու ամեն ինչից այնպես, ինչպես կա։ Սահմանն այսօր անցնում ենք ամփոփելով շաբաթը։ Հարգելի հետևորդներ, եթե կարող եք աջակցել ինձ շարունակելու այս նախագիծը, ապա մանրամասները կգտնեք տեսանյութի մեկնաբանության բաժնում համապատասխան հղմամբ։ Չմոռանաք բաժանորդագրվել ալիքին, հավանել մեկնաբանել տեսանյութը, որպեսզի YouTube-ն այն առաջարկի նաև ուրիշներին։ Հետևեք ինձ նաև Telegram-ում, Instagram-ում ու Facebook-ում, հղումները տեսանյութի ներքևում են։ Հաագայի միջազգային դատարանը փետրվարի 22-ին հրապարակեց Լաչինի միջանցքի արգելափակման թեմայով Հայաստանի հայցի հիման վրա տեղի ունեցած քննության վճիռը։ Դատարանը Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի ներկայացված հայցով որոշել է, որ Ադրբեջանը պարտավոր է ձեռնարկել իրենից կախված բոլոր միջոցները, որպեսզի ապահովի անձանց, տրանսպորտային միջոցների և բեռների անխափան տեղաշարժը միջանցքի երկու ուղություններով։ Դատարանը համարում է, որ Բաքուն պարտավոր է անել իրենից կախվածը երկողմ ազատ տեղաշարժն ապահովելու ուղղությամբ։ Միաժամանակ գազամատակարարման դադարեցման մասով Հաագան համարում է, որ Հայաստանը բավարար ապացույց չի ներկայացրել, որ ընդհատումը կախված է Ադրբեջանից։ Հայկական կողմը ասում է, քանի որ գազատարն ադրբեջանական օկուպացիայի հատվածում է, ապա հասանելիություն չունի, հետևաբար ուղիղ փաստեր կներկայացնի ավելի ուշ։ Հաագայի դատարանը անում է կարևոր եզրահանգում, որ Ադրբեջանը պարտավոր է ապահովել երկողմ ազատ տեղաշարժը և ըստ էության խոսում է Բաքվի հանդեպ միջանկյալ միջոցի կիրառման մասին։ Առանցքային հարցը այստեղ այն է, թե ինչ է լինելու, եթե Բաքուն որոշի խուսափել իր պարտավորությունից ու դատարանի վճռի կայացումից, ինչպես արել է օրինակ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճիռների վերաբերյալ։ Իհարկե, ինչ խոսք Հաագայի արդարադատության միջազգային դատարանի աստիճանը անհամեմատ ավելին է, քան միեդը, հետևաբար այդ դատարանի որոշումների հանդեպ Բաքվի վերաբերմունքը ենթադրաբար լինելու է այլ, սակայն բոլոր դեպքերում հարցնարկա է լինելու այնքան ժամանակ, քանի դեռ Լաչինի միջանցքում չի հաստատվի տեղաշարժի այն ռեժիմը, ինչի մասին խոսում է դատարանը։ Սա միջազգային պայքարում կարևոր հանգրվան է։ Հաագայի դատարանի որոշումը չափազանց կարևոր է, որը համալրելու է հայկական ոչ միայն իրավական, այլ նաև քաղաքական դիվանագիտական փաստարկների բազան, մասնավորապես այն մասով, որ այդ որոշումով շեշտվում է Լաչինի հարցում Ադրբեջանի պարտավորությունը, որ Բաքուն ստանձնել է նոյեմբերի 9-ի հեռակողմ հայտարարությամբ և որը չեզոքացնելն Ալիևի առանցքային նպատակներից մեկն է։ Հաագան իր վճռով աշխարհին առերեսում է Բաքվի պարտավորության հետ, առերեսում քաղաքակիրթ իրավական քաղաքական պատասխանատվության հետ։ Միջազգային դատարանը վճռով նաև ֆիքսում է Լեռնային Ղարաբաղ միավորի գոյությունը ի հեճուկս Ադրբեջանի, որը պնդում է, թե Ղարաբաղը տնտեսական միավոր է իր սահմաններում։ Այստեղ բնականաբար պետք է երախտագիտություն հայտնել Հայաստանի Հանրապետությանը, մեր երկրի թիմին, Հայաստանի միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանի գլխավորությամբ, ու սա եւս մեկ ապացույց հայաստանյան խորհրդանական ընդդիմությանը Թանդիլյաններին ու Արցախյան վայ հայրենասերներին, թե առանց Արցախ չկա Հայաստան, թալանի գուրուներ եւ հայրենիքը լոսից սիրողներ։ Սա ձեզ եւս մեկ ապացույց, որ այդ առանց Հայաստան չկա Արցախ։ Եվ այսպես բոլոր նրանց, ովքեր Հայաստանին օր ու արև չտալով մեղադրում են, թե Հայաստանն ինչ է անում, որ Արցախի համար նվիրվում է։ Արցախի կենսունակությունը մինչև այսօր պահպանվում է Հայաստանի հաշվին։ Կարծում եք Արցախը երբևէ ինքնաբավ եղել է։ Լաչինի միջանցքի շրջափակման ընթացքում Արցախ ուղարկված օգնությունը գնում է Հայաստանի միջնորդավորմամբ ու ֆինանսավորմամբ։ Եվ եթե Արցախը այդքան ինքնաբավ է, ինչպես ոմանք են աղաղակում, ապա ինչու շրջափակման առաջին իսկ շաբաթվանից հետո անգամ ամենահիմնական պարենային մթերքների մասով խնդիրների առջև հայտնվեց։ Արցախը միջազգային հարթակներում ներկայացնում է Հայաստանի Հանրապետությունը։ Լաչինի միջանցքը բացելու կոչերով հանդես եկող տարբեր երկրների հայտարարությունների ետևում Հայաստանի Հանրապետության աշխատանքն է, ոչ թե ձեր սիրուն աչքերը։ Այս թեման գիտակցաբար շահարկողներն ու մանիպուլացնողները 5-րդ Շարասյան ներկայացուցիչներն են, պաշտոնազուրկ կամ պաշտոնի չհասած աբիժնիկները, որոնք քուն ու դաթար կորցրել են Հայաստանում Ռուսաստանի ազդեցության թուլանալու հեռանկարով և անցել գրոհի Հայաստանի դեմ։ Ինձանից ձեզ խորհուրդ, մի բուռ հող կերեք, գերադասելի Արցախյան։ Հաագայի միջազգային դատարանի Հայաստանի համար շատ կարևոր օրը հանկարծ քաղաքական մսուր Արմեն Աշոտյանը շրջանառության մեջ է դնում մի տեքստ, որը իբր թե Մյունխենի համաձայնությունն է։ Այդ տեքստի անգլերենն ամենևին միջազգային անգլերեն չէ,
ամբողջությամբ հյուսիսային բառապաշար կամ ակցենտ։ Այդ տեքստով Աշոտյան Սիկտիրը, Արմենը և իրենց հակապետական Թայֆան ուզում են հայ հասարակությանը հասցնել անցած տարվա հոկտեմբերին Պուտինի ասածը, թե արևմուտքի պլանով Արցախը հանձնվում է Ադրբեջանին։ Հետո Ռուսաստանի շահերը սպասարկող այս հակահայաստանյան բանդայի այս ներկայացուցիչը 168 կոչվող չմեդիայում նստել է փրփուրը բերանին Ռուսաստանի հայկական շահերը ոտնահարող նարատիվներն է տարածում։ Չնայած հերքումներին, Թագուհի Թովմասյանի և Սաթիկ Սերյանյանի կայքերը շարունակում են ճիգեր գործադրել հրապարակված կեղծիքը ճիշտ հանելու ուղղությամբ։ Երկրի բարձրագույն անվտանգության խորհրդի քարտուղարի, կամ որ նույնն է, վարչապետի խորհրդականի բանագնացի մակարդակով հերքվում է, հասկացնում են, թե հայ-ադրբեջանական բանակցությունների առանցքային սկզբունքների մասին պայմանավորվածությունները երբ և որտեղ են ձեռք բերվել, որ ինքը դրանց մասնակիցն է ու նաև ներկա է եղել Մյունխենում, որ այդ բանակցված սկզբունքները ոչ մի ընդհանրություն չունեն շրջանառության մեջ դրված կեղծ փաստաթղթի հետ։ Թագուհին ու Սաթիկը շարունակում են խոսեցնել կեղծիկի հեղինակին ու տպել փաստ չպարունակող, բայց վիրավորանքների, լլահաշհար տեքստերի տարապ պարունակող հրապարակումներ։ Երբ կեղծիկը հերքվում է, դրանից հետո բարեխիղճ ու բարևարք լրատվամիջոցը մյուս կողմից կպահանջեր, որ ավելի փաստարկված պնդեր իր կատարած քայլը, ասենք հրապարակեր, օրինակ, Մյունխենյան հանդիպմանը մասնակցած իր իբր թե աղբյուրին, որը իր փաստաթուղթ է իբր թե տրամադրել, եթե տեսներ, որ նա դա չի անում, ոչ միայն էլ նոր նյութ չէր պատրաստի այդ թեմայով, այլ կխոստովաներ, որ իրենց օգտագործել են, ժողովրդից ներողություն կխնդրեր, որ մանիպուլացրել է, բայց դա չեն անում։ Ասա, թե դուք ինչ գործ ունեք խորհրդարանում և լրատվության մեջ։ Հա, 168-ը չլրագրող Սաթիկ Սերյանյանի կայքն է, որը զբաղված է Հայաստանի դիմադրողականության ոչնչացմամբ։ Խնդրեմ, կրկին Սաթիկի թերթն է։ Հայաստանի անվտանգությունը ապահովող ევրադիտորդներին նա այսպիսի ծաղրով է ներկայացնում։ Գիտեք ինչու, որովհետև ինքը թքած ունի սահմանին ապրող մարդու վրա, թքած ունի Հայաստանի դրա անվտանգության վրա։ Իրենց նպատակը մեկն է՝ Հայաստանին հնարավորինս մաշել, որ իշխանություն զավթեն, շարունակեն ծառայել Ռուսաստանին, կեղեքեն բոլորիս ու փորները կուշտ մանգան։ Սաթիկ Սերյանյանը նաև ժուրնալիստների միության նախագահն է։ Ժուրնալիստների միություն չէ, Դուքյան է։ Հարգելի հետևորդներ, եթե ցանկանաք աջակցել ինձ շարունակելու այս նախագիծը, ապա մանրամասները կգտնեք տեսանյութի մեկնաբանության բաժնում համապատասխան հղմամբ։ Չմոռանաք նաև բաժանորդագրվել ալիքին, մեկնաբանել ու հավանել տեսանյութը։ Եվ նաև բաժանորդագրվեք Telegram-ում, Instagram-ում ու Facebook-ում, որպեսզի մենք կարողանանք լինել ամենօրյա կապի մեջ։ Հղումները ևս տեսանյութի մեկնաբանության բաժնում են։ Մյունխենում անվտանգության համաժողովում տեղի ունեցավ Հայաստանի վարչապետ Փաշինյանի, Ադրբեջանի նախագահ Ալիևի, Վրաստանի վարչապետ Ղարիբաշվիլի եռակողմ քննարկումը։ Իմ դիտարկմամբ Մյունխենը հերթական կորցրած հնարավորություններ, իդեպ երկու կողմի համար էլ, ծավալել երկխոսություն առանց որևէ մեկի լուրջ միջնորդության։ Կարող ենք փաստել, որ այս երկխոսությունը չի ստացվել, հաշվի առնելով պանելային քննարկման ժամանակ երկու կողմից հնչող հայտարարությունները։ Ալիևը նշեց, թե իբր 30 տարի Հայաստանը օկուպացրել էր Ադրբեջանի տարածքը։ Այստեղ իհարկե միանգամից պետք էր հակադարձել։ Այսօր դա մեզ հնարավորություն կտար դիվանագիտական լեզվով տանել զուգահեռներ Ալիևյան ու Պուտինյան ռեժիմների միջև, այսինքն հավասարեցնել նրանց։ Ալիևը հարձակվել, օկուպացրել է Հայաստանի տարածքները, իսկ Պուտինը հարձակվել և օկուպացրել է Ուկրաինայի տարածքները։ Պետք է փորձեր անել, որպեսզի այդ երկու ագրեսորները ստանան հավասարազոր կարգավիճակ։ Մյունխենից հետո շատ խոսվեց այն մասին, թե արդյոք հնարավոր է բանակցությունների վերսկսումը։ Դա իհարկե հնարավոր է, բայց այստեղ առաջնային է հրաժարվել մոսկովյան ձևաչափից։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը ամեն ինչ անում է, որպեսզի կազմակերպեն գոնե արտգործնախարարների հանդիպում։ Իսկ եթե մեզ հաջողվի մերժել այդ նախաձեռնությունը, ապա կա հնարավորություն իսկապես շարունակել Պրահյան գործընթացը և ունենալ որոշակի առաջխաղացում։ Ցավոք, մենք այսօր այլընտրանքներ չունենք։ Եթե այլընտրանքը ռուսական ֆորմատն է, ապա այն չի համապատասխանում Հայաստանի շահերին։ Սա փաստ է այն պատճառով, որ Ռուսաստանի շահերը համընկնում են Ադրբեջանի և Թուրքիայի շահերի հետ, քան իր թղթի վրա ռազմավարական դաշնակցի։ Այդ փաստից ելնելով արձանագրում ենք, որ այս պահին կարող ենք հաջողություն ունենալ միայն արևմտյան ֆորմատում։
Շաբաթվա գլխավոր իրադարձություններից է Ուկրաինայի տարածք Ռուսաստանի ներխուժման եւ աղետալի պատերազմի առաջին տարելիցը։ Ուկրաինական պատերազմի առաջին տարելիցը պատերազմ, որը ոչ միայն գլոբալ ազդեցություն է ունենալու, այլև ուղղակի ազդելու է մեր տարածաշրջանի ու Հայաստանի վրա։ Եթե չլիներ ուկրաինացիների դիմադրությունը, մենք հիմա առհասարակ Հայաստանի մասին քիչ բան կունենայինք խոսելու։ Եթե Կիևը իսկապես ընկներ երեքօրում, դրան հաջորդելու էր ԽՍՀՄ վերականգնման անխուսափելի գործընթացը։ Հենց նաև այդ պատճառով է մեզ համար կարևոր ուկրաինական դրաման։ Ռուսական կայսրության 300-ամյա արյունալի պատմությունը լի է նման բարբարոսական հարձակումներով ու պատերազմներով։ 2008 թվականին տեղի ունեցավ ռազմական ագրեսիան Վրաստանի նկատմամբ, 2013 թվականին մեկ գիշերվա ընթացքում Հայաստանը բռնակցվեց տնտեսական ռուսակենտրոն, բացառապես ռուսական շահերը սպասարկող ԵԱՏՄ կոչվող կառույցի մեջ, 2014 թվականին տեղի ունեցավ ռազմական ագրեսիան Ուկրաինայի նկատմամբ Դոնբասի եւ Ղրիմի օկուպացիայով, 2020 թվականին տեղի ունեցավ Շոյգուի բնորոշմամբ ռուս-թուրքական գերազանց օպերացիան կամ 44-օրյա դավադիր պատերազմը, Ադրբեջանը ստացավ Արցախի մեծ մասը, Թուրքիան մտավ հարավային Կովկաս։ Սա Պուտինի կյանքի գլխավոր նպատակներից մեկի, այն է Ուկրաինայի դեմ պատերազմի նախերգանքն էր, քանի որ Ուկրաինա ներխուժելուց առաջ նրան անհրաժեշտ էր ստանալ իր թուրք եւ ադրբեջանցի եղբայրների գոնե չեզոքությունը եւ ցամաքային կապը Թուրքիայի հետ։ Եվ ահա 2022 թվականի փետրվարի 24-ի վաղ առավոտյան ռուսական տանկերը հատեցին Ուկրաինայի սահմանը։ Պուտինը հույս ուներ, որ կկրկնվի 44-օրյա պատերազմի սցենարը, երբ ներքին դավաճանության, սաբոտաժի, անօգնականության, փտած տեխնիկայի, ռուսական ռազմական հետամնաց կրթության եւ ներդրված գործակալների շնորհիվ հնարավոր դարձավ հաղթանակը։ Պուտինն ակնկալում էր, որ ռուսներին կդիմավորեն ծաղիկներով, Զելենսկին կամ կփախչի երկրից կամ կոչնչացվի, եւ ընդհանրապես 3-4 օր հետո ռուսական զորքերը հաղթական շքերթով կանցնեն Կիևով։ Որևէ կասկած չկա, որ դրան կհետևեր Մոլդովայի, Վրաստանի եւ Հայաստանի վերջնական կլանումը, եւ Պուտինին կմնար միայն իրավական առումով ամրագրել, ստեղծելով երկրորդ ԽՍՀՄ-ը։ Սակայն նա չարաչար սխալվեց եւ Արևմուտքի երկիրը լքելու առաջարկին Զելենսկին պատասխանեց. «Ինձ ոչ թե տարհանման օթանավ ուղարկեք, այլ զենք, ես կմնամ իմ երկրում իմ ժողովրդի հետ», կիսելով նրա ճակատագիրը, ասաց Ուկրաինայի նախագահը։ Ուկրաինայի բանակի եւ նրա ժողովրդի դիմադրության շնորհիվ ռուսական հարձակումը ոչ միայն կասեցվեց, այլև հետ շպրտվեց Կիևի, Չեռնիգովի, Սումիի, Խարկովի մատույցներից, իսկ հետո ռուսները լքեցին նաեւ Խերսոնի Աչափնյա հատվածը։ Արևմուտքը միավորվեց եւ սկսեց ակտիվ կերպով օգնել սեփական երկիրն ու անկախությունը պաշտպանելու աննախադեպ կամ կդրսևորած ժողովրդին։ Ուկրաինան ստացավ հակատանկային ջավելիններ, հետո Սթիգերներ, հետո հաուբիցներ, հետո հրետանի, հետո հայ մարս տեսակի համազարգային հրթիռային համակարգեր, հետո հակաօդային պաշտպանության համակարգեր, իսկ հիմա ստանում է հեռահար հրթիռներ, տանկեր ու օդանավեր։ Ուկրաինայի չեզոք կարգավիճակի փոխարեն Պուտինը ստացավ Ֆինլանդիայի եւ Շվեդիայի ՆԱՏՕ-ացում։ Արևմտյան սանկցիաների, նավթային ու գազային էմբարգոյի հետևանքով մոտակա ամիսներին սպասվում է ռուսական տնտեսության կոլապս։ Ռուսաստանը խրվելու է քաղաքական, տնտեսական, սոցիալական խորը ճգնաժամի մեջ, ներքին մաֆիոս կլանային պատերազմի մեջ։ Հարգելի հետևորդներ, եթե կարող եք աջակցել ինձ շարունակելու այս նախագիծը, ապա մանրամասները կգտնեք տեսանյութի մեկնաբանության բաժնում համապատասխան հղմամբ։ Չմոռանաք նաև բաժանորդագրվել ալիքին, մեկնաբանել ու հավանել տեսանյութը։ Հետևեք ինձ նաև Telegram-ում, Instagram-ում եւ Facebook-ում, հղումները ներկևում են, որպեսզի մենք լինենք ամենօրյա կապի մեջ։ Ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտը ձերբակալել է 3-րդ բանակային կորպուսի նախկին հրամանատար գեներալ Գրիգորի Խաչատուրովին։ Նա անցնում է Հայաստան խմբակցության ղեկավար ազգափրկիչ Սերյան Օհանյանի գործով։ Նախկին նախարարը օրեր առաջ զրկվեց падգամավորական անձեռնմխելիությունից վատնումների, չարաշահումների մեղադրանքով։ Ըստ գործի նյութերի Օհանյանը 4 միլիոն դրամով զորամասի տարածք է վաճառել Գրիգորի Խաչատուրովին, որը անմիջապես այն 18 միլիոնով գրավ դրել է բանկում։ Սույն չգեներալները, որ հիմա ազգի փրկությամբ են զբաղված, գողացել, ծախել ու գրավադրել են զորամաս, փողերի լվացմամբ զբաղվել, իհարկե հանուն ձեզ, որ իրենք լավ ապրեն։ Սրանց մաքրագրելու գործին լծվել է ռուսական Սպուտնիկ Արմենիա պրոպագանդիստական չմեդիան։ Իսկ թե ինչու՞
կուշակեք ինքներդ։ Գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը ազգային ժողովում ներկայացնելով Պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանին առաջադրված մեղադրանքը հայտնում է, որ 2022 թվականի նոյեմբերի 15-ին ԱԱՑ քրեական վարույթում տվյալներ են ձեռք բերվել, որ Արարատի մարզի Արմաշ համայնքի ղեկավարը 2005-ի հուլիսի 11-ի որոշումներով անհատույց օգտագործման իրավունքով ՊՆ-ին է տրամադրել Արմաշ համայնքի Երևանյան խճուղի 24 կոտորակ 1 հասցեում գտնվող 1.2 հեկտար և Երևանյան խճուղու մոտ 1 հեկտար հատուկ նշանակության հողերը։ Ըստ դատախազի, այդ հողամասերից մեկը ձեռք էր բերել Գրիգորի Խաչատուրովը ու գրավադրել։ Գրիգորի Խաչատուրովի փաստաբանը ասում է, որ նա կապ չունի գույքի գրավադրման հետ։ Ես այդպես էլ գիտեի, զորամասը ինքն իրեն գրավադրել է բանկում։ Պաշտպանության նախկին նախարար, պատգամավորական անձեռնմխելիությունից օրերս ազգային ժողովի քվեարկությամբ զրկված չգեներալ Օհանյանը, որը մեղադրվում է 3 քրեական վարույթով արարքներ կատարելու մեջ, մեղադրյալի կարգավիճակ ունի նաև մեկ այլ քրեական վարույթի շրջանակներում՝ Զորահեք ընկերության օտարման աղմկահարույց գործով, իդեպ Սերժի Փեսայի հետ միասին։ Տիգրան Ուլիխանյանը, պետական վերահսկողական ծառայության նախկին պետը, անմիջապես հայտարարեց, որ պետք է ներել բոլոր այն բարձրաստիճան սպաներին ու գեներալներին, ովքեր գողացել են զինվորի հացը, թալանել են բանակը, գրպանել են զորամասերը, բայց պետական դավաճանություն չեն գործել։ Գողանան, թալանեն, քայքայեն պետությունը, բանակը, իրենց ճանապարհին ամեն ինչ, մենք մեր զինվորին տրուստիկ մայկա ուղարկենք, իրենք վերջում ասեն, դե պետք է ներել, գեներալ են։ Այ հենց այսպես են փչացրել մեր պետությունը ու սարքել ռուսական գործակալների որջ իդեմս Քոչարյանասերժական բանդայի ու սպուտնիկների։ Հարգելի հետևորդներ, եթե կցանկանաք աջակցել ինչ շարունակելու այս նախագիծը, ապա մանրամասները կգտնեք տեսանյութի մեկնաբանության բաժնում համապատասխան հղմամբ։ Չմոռանաք նաև բաժանորդագրվել ալիքին, հավանել ու մեկնաբանել տեսանյութը։ Իդեպ, հետևեք ինձ նաև Telegram-ում, Instagram-ում և Facebook-ում, որպեսզի մենք լինենք ամենօրյա կապի մեջ, հղումները կգտնեք տեսանյութի ներքևում։ Այսօր այսքանը, կհանդիպենք։